Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության առաջնահերթություններից են հանրության շրջանում առողջ ապրելակերպի, ֆիզիկական ակտիվության եւ սպորտով զբաղվելու խթանումը, թիմային ոգու ձևավորումը եւ մասսայական սպորտի զարգացումը։ Այս նպատակով արդեն չորրորդ տարին անընդմեջ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության համակարգմամբ ու մարզական ֆեդերացիաների հետ համագործակցությամբ անցկացվում է Հայաստանի Հանրապետության վարչապետի գավաթ սպորտային մրցաշարերի համալիր շարք։ Սիրողական մրցաշարում ընդգրկված մարզաձևերն են՝ սեղանի թենիս, խճուղավազք, լող, հեծանվավազք եւ դպրոցականների բասկետբոլ։ Յուրաքանչյուր մարզաձևի մրցումները կազմակերպվում են բազմափուլ ձևաչափով, համայնքայինից մինչև եզրափակիչ։ Բոլոր մարզաձևերի մրցումներում հաղթող թիմերը ստանում են դրամական պարգևներ։ Դպրոցական մրցաշարերի դեպքում նաև դպրոցներն ու թիմերին պատրաստած ուսուցիչները։ Այս տարի եւս Հայաստանի Հանրապետության վարչապետի գավաթ 2025 թվականի սիրողական մրցաշարը մեկնարկել է սեղանի թենիսի մրցումներով, եւ արդեն հայտնի են հաղթողները։ Դպրոցականների թիմային խճուղավազքի մրցաշարը կանցկացվի երկու փուլով՝ մարզերում եւ Երևանում։ Եզրափակիչը տեղի կունենա Տավուշի մարզում։ Լողի մրցաշարը տեղի կունենա Գեղարքունիքի մարզում երկու տարիքային խմբերով։ Տղամարդիկ եւ կանայք մասնակցում են իրենց համար սահմանված լողատարածքներում։ Հեծանվավազքի մրցաշարը 2024 թվականից անցկացվում է միայն դպրոցականների համար։ Մրցաշարին լավագույնս նախապատրաստվելու նպատակով Հայաստանի մարզերին եւ Երևան քաղաքի հանրակրթական ուսումնական հաստատություններին կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության կողմից տրամադրվել է ավելի քան 6500 հեծանիվ։ Մրցաշարի եզրափակիչն անցկացվելու է Գեղարքունիքում։ Խճուղավազքի սիրողական մրցաշարը տեղի կունենա Արմավիրի մարզում տարբեր տարիքային խմբերի համար։ Այս մրցաշարում դրամական պարգևներ են ստանալու լավագույն տասնյակը զբաղեցրած վազորդները։ Դպրոցականների բասկետբոլի լիգան անցկացվում է երկու տարիքային խմբերով՝ 10-ից 12 տարեկան եւ 13-ից 15 տարեկան դպրոցականների թիմերի միջև 4 փուլով։ Մրցաշարի եզրափակիչը կանցկացվի Երևանում հունիսի 16-ից 22-ը 16 թիմերի միջև։ Մարզվեք, մասնակցեք, մրցեք, եղեք առողջ, եղեք ամուր, եղեք հաղթող։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարություն։